ailenle gitmek. Ապրիլի 22-ին անհայտ ծառայությունները կարգավորող անձնաժողովը ընդունեց ապազգային և ապապետական որոշում, ըստ որի ֆորս մաժորային իրավիճակ գոյություն չունի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պարտադրում են վճարել հոսանքի և գազի դիմաց արգելելով քաղաքացուն աշխատել։ Մենք պահանջում ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, որպեսզի փոխեն իրենց ապազգային ապապետական որոշումը, չեն համարել իրենց այդ որոշումը և Հայաստանի Հանրապետության քաղաքացուն տալ հնարավորություն կուտակված պարտքը վճարել ամիսների ընթացքում արտակարգ դրության ավարտից հետո, մինչև արտակարգ դրության ավարտը, կոչ ենք անում չվճարել հեցին և Գազպրոմ Արմենիա օտար կազմակերպությունների։ Արտակարգ դրության պայմաններում պահանջել վարձավճարներ չաշխատող քաղաքացուց դա լծտիություն և անբարոյականություն է։ Սիրելի այլմակիցներ, ևս մեկ անգամ հորդորում և կոչ եմ անում չվճարել հոսանքի և գազի վարձավճարները, մինչև արտակարգ դրության ավարտը։ Ջուրներ, ջուրներ, կոմունալները։ Սիրելի հայրենակիցներ, կոչ ենք անում չվճարել որևէ կոմունալ վճար, մինչև արտակարգ դրության ավարտը։ Արտակարգ դրության ավարտից հետո պետք է կազմվի ժամանակացույց և կուտակված պարտքը բաշխվի 6-ից մինչև 12 ամիսների մեջ, որպեսզի Հայաստանի քաղաքացին չզգա այդ վճարների բերը։ Պահանջում ենք հանրային ծառայությունների կարգավորող անձնաժողովից, որպեսզի չեղարկի ապրիլի 22-ին իր ապազգային և ապապետականական դավաճանական և դավադիր որոշումը։ Կասեմ է լեղը, դոգան նոր կասեմ։ Երբ հասկսում աշխատանքը ժամը։ Շնորհակալություն։ Արի բան անենք մեզ։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում չվճարել արտակարգ դրության պայմաններում կոմունալ վճարները։ Քանի դեռ կա ֆորս մաժորային իրավիճակ, որով ըստ այս ապազգային կառույցի արդեն գոյություն չունի այդ ֆորս մաժորային իրավիճակը, իսկ մենք ասում ենք, որ ունի, արտակարգ դրության ընթացքում որևէ քաղաքացի չաշխատող չպետք է վճարի կոմունալ վճարները։ Այս ապազգային և ապապետական կառույցից պահանջում ենք, որպեսզի չեղարկի իր ապազգային և դավադիր որոշումը, ասելով, թե ֆորս մաժորային իրավիճակ գոյություն չունի։ Եթե չկա ֆորս մաժոր, ապա ինչպես հասկանանք արտակարգ դրության ռեժիմը։ Եթե չկա ֆորս մաժոր, ինչու չի աշխատում հանրային տրանսպորտը։
Ինչո՞ւ մարդիկ չեն գնում աշխատանքի։ Ինչի արգելված աշխատելը, բայց պարտադրված է վճարելը։ Դա ապազգային դավադիր ծրագիր է։ Ուղղված Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքներին։ Որևէ մեկը, կլինի դա Գազպրոմ, թե հետ, թե ուրիշ մի կարոց, իրավունք չունի սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ։ Որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացում սպառնալ։ Որևէ մեկը չի կարող պարտադրել Հայաստանի Հանրապետության քաղաքացում իր կամքը։ ՀԿՀ ծառայեց ԵՍԿ-ը հանձն ժողովի ապազգային որոշումից հետո, որ ապրիլի 22-ից հետո չկա ֆորս մաժորային իրավիճակ։ Անմիջապես արձագանքեցին Գազպրոմ Արմենիան, հեծը, Վիոլյա ջուրը և պարտադրում են քաղաքացիներին երորյա ժամկետում, որպեսզի նրանք կատարեն վճարումները, հակառակ դեպքում սպառնում են Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այն քաղաքացուն, որը պարտադրված նստած է տանը և չի աշխատում, պարտադրում են վճարել և սպառնում են անջատել գազը և հոսանքը արդեն այսօր, ապրիլի 27-ից, այսօր պետք է ուժի մեջ մտնի իրանց անջատումների սպառնալիքները։ Թող փորձվի Գազպրոմը, թող փորձվի հեծը և թող փորձվի Վիոլյա ջուրը, որևէ քաղաքացու հոսանքը կամ գազը անջատել։ Կամ ջուրը, կամ ջուրը, կամ ջուրը ասել։ Ջուրը չեն ասել, անջատել։ Հա, չեն ասել։ Պրինցիպի տեխնիկապես հնարավոր չէ, էլի ջուրը։ Ջուրը դիգան ներսի անջատել։ Այդ եմ ասում, տեխնիկապես անհնարին է։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսնեք, մենք խոստացել ենք, որ պետք է շրջափակենք և որևէ մեկը չմտնի շենք, այս շենք, բայց… Որոշում կարացվեց։ Բայց մեր նախաձեռնող խմբի կողմից որոշում կայացվեց, որպեսզի առայժմ թողնենք, որ այս մարդիկ մտնեն և կարողանան խելամիտ որոշում կայացնեն։ Այսքան է, առայժմ մենք ընդհանրապես հիմա պահանջում ենք, հորդորում ենք այս ապազգային կազմակերպությունից, այս դավադիր հանձնաժողովից, որպեսզի փոխեն իրենց որոշումը և բարձրաձայնում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իմանան, որ իրանք այս երկրում տեր կա ու այդ տերը իրենք են, ու իրենք են որոշում այս վիճակում վճարեն, թե չվճարեն։ Իսկ մենք հորդորում ենք և երես մեկ անգամ փոխենք, չենք վճարելու մինչև արտակարգ դրության ավարտը։ Մինչև արտակարգ դրության ավարտը կոմունալները չենք վճարելու։ Մինչև արտակարգ դրության ավարտը գազի և էլեկտրոէներգիայի համար չենք վճարելու։ Մնա է դեր, թե անջատում եմ առայժմ։ Չէ, չէ, թողնա։ Մեկից սպասենք, որ իրանք գան արտադրողով, իմ ասում եք կասեմ, որ թողնենք միակ միասին հավորումներներ կսենք, որ կասեմ միակողմանի իմպերատիվ որոշումներ է կանարվում, միակ միակ հիմնավորումներներ է ուզում լսել։
Սիրելի այրենակիցներ, կոչ ենք անում և հորդորում ենք, մինչև արտակարգ դրության ավարտը չվճարել որևէ կոմունալ վճար, արտակարգ դրության պայմաններում գազի և էլեկտրաէներգիայի համար չենք վճարելու։ Հիմա սիրելի այրենակիցներ, մոտենում են, մարդիկ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չես կարա իրանց հետ մտնես։ Չեմ ասում զորբալ։ Պահանջում ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից չեղարկել ապրիլի 22-ի իրենց կողմից կայացված ապազգային և ապապետական դավադիր որոշումը։ Եթե դուք ասում եք, որ ապրիլի 22-ից չկա ֆորս մաժորային իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում, ես ասում եմ, որ կա ֆորս մաժորային իրավիճակ, քանի որ երկրում մտցված է արտակարգ դրության ռեժիմը։ Արտակարգ դրության ռեժիմի պայմաններում Հայաստանի Հանրապետության քաղաքացին չունենալով աշխատելու հնարավորություն, բնականաբար չունի նաև վճարելու հնարավորություն։ Թույլ ենք տա, որպեսզի Գազպրոմի և ՀԵՑ-ի նման օտար կազմակերպությունները սպառնալիքի լեզվով խոսեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ։ Որևէ սպառնալիք չի ընդունվում մեր կողմից։ Հորդորում եմ, սիրելի այրենակիցներ, գազի և էլեկտրաէներգիայի համար մինչև արտակարգ դրության ավարտը չենք վճարելու։ Նորից հավաքվում են աշխատողները, ինչպես ասեցի, մենք որոշում ենք կայացրել, որ ահազանգով եկան նաև պարոնակ ոստիկանությունը, հիմա գալու են և ասեն, որ արգելված է որևէ գործողություն, և թող մեզ հիմնավորեն, որ հիմա ֆորս մաժորային իրավիճակ չկա։ Այսինքն հիմա իրենք էլ կապացրել, պարոնակ ոստիկանները, որ երկրում կա ֆորս մաժորային իրավիճակ և երկրում կա արտակարգ դրություն։ Կոչ ենք անում և հորդորում ենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, որպեսզի չեղարկեն իրենց իսկ կողմից ապրիլի 22-ին կայացրած դավադիր ապազգային և ապապետական որոշումը։ Բարև ձեզ։ Կապիտան Գալստյան։ Բարև ձեզ։ Ներկո բարուքը ներկայացնեք ձեր ողքի ձայնը, ինչին է ուղված։ Ուղված է էլ ինչին, որ ուղված էր երեք չառաջորդը, պարոն կապիտան, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն է եկել, հեռուդ անգլեք էս, դիմակ կրեք։ Այսինքն հիմա մենք պահանջում ենք էլի, որ չեղարկին այդ որոշումը, քանի որ այդ որոշումը եկել է այս կառույցի կողմից։ Լավ, հասկացան դես։ Նախկինում ձեզ զսկուշացրել ենք ու տեղեկացված եք եղել, որ արդյա չի թուլացել։ Կառավարության շենքի մոտ չենք, հիմա եկել ենք ստեղ։ Կապ չունի։ Բայց հիմա այսօրվանից, հիմա իմ հոսանքը անջատում են գազաս, հիմա այս մարդկանց հոսանքը գազա անջատում են, սա ակցիա չի, սա եկել ենք պահանջում ենք, ակցիալներ ստեղ 50 հոգի մարդ կլնեինք, սա անհատական պիկետ է, սա անհատական պիկետ է կոչվում, եթե ինչ-որ գերատեսչության, ինչ-որ հարց ունեք, ինչպես դուք նշեցիք ձեր հոսանքներն անջատեք, կամ այլ հարց ունեք, կարող եք օնլայն կամ նամակի տեսքով դիմել այն գերատեսչությանը, որին որ ուղղված է ձեր հարցը։
եթե չեմ պատասխանի, նոր դրանից հետո օրենքով սահմանված կարգով այդ քայլերը կդիմեք։ Սա այս պահին օրենքով սահմանված խոսքսավարտուք, քանի որ դες նախորդ անգամ եմ ասի, հիմա եւս մեկ անգամ հիշեցնում են, որ երկրում հայտարարված է արտակայդրություն, բարետի որոշում կա, դուք նմանատիպ ակցիա անելու իրավունք չունեք։ Հիմա ես ընդունում եմ ձեր ասածը, պարոն կապիտան, հիմա դուք էլ ինձ լսեք։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր տված ողջույնի ժամանակին։ Մենք ասած տարբերակով, օնլայն տարբերակով դիմեք այն գերատեսչանը, որի հետ դուք Էդ հնարավոր կլիներ այն պայմաններում, երբ որ մարդկանց շտան երորիա։ Անդահաստատուք պատ մի րոպե դեր հետ զրուցենք։ Անդահաստատուք փաստաթղթեր եւ բարդի դետիկները։ Հիմա արտակարգ իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում։ Այո թե ոչ։ Այո։ Անձնագիրը ձեր Արթուր Մոսյան Բայց որ մեզ համար ընդունելի լինի։ Հիմա մենք ակցիա չենք կատարում, մենք եկել ենք իրանց հիմնավորումները լսելու։ Մենք եկել ենք, ասում ենք իրանց աշխատանքային ժամին սկսվելու։ Ես խնդրում եմ Սիգարետը քցեք ախպանմանը։ Խնդրում եմ քցեք ընդդեմ սիգարետը։ Բան, հիմա չեն գնում որևէ կոնֆլիկտ։ Մենք չենք եկել ցեր ինչ որ հարցեր կոնֆլիկտներ անել։ Մյուսներին էլ ձեր հետ էսնում։ Պաստորեն արձանագրում ենք հետևյալը, որ դուք փորձում եք ոչնչորդել ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Ես կներեք, ձեր հետ եմ խոսում, երբ որ փորձում եք, ես ուշադիր ձեզ նայում եմ։ Բարև ձեզ։ Դուք դիմակ չունեք, դիմակ կրեք, էլի ես ունեմ։ Ես իբար տարածմացեմ իմ Սիրելի հայրենակից ևս մեկ անգամ, քանի որ ոստիկանությունը մեզ տվել է ողջամիտ ժամկետ մեր ակցիան ավարտելու համար, մենք ընդունում ենք ոստիկանության պահանջը եւ ևս մեկ անգամ բոլորիդ կոչ ենք անում չվճարել։ Եթե որևէ մեկի հոսանքը կամ լույսը կանջատեն կամ գազը այսօր, խնդրում ենք ազանգել, ասել տեղյակ պահեք, որպեսզի մենք հետևողականորեն կարողանանք այդ ամեն ինչի դեմը առնել։ Ասեք ես ասեմ։ Նպատակ ողջունեցին կայլը։ Իհարկե, ողջունարված քաղաքացիական իրավունքների եւ արժանապատվության բարի վերաբերյալ։ Մենք ավարտում ենք մեր ակցիան։ Նա դու ճանեմ, ասեմ, որ ավարտում ենք, ու ավարտում ենք։ Մենք ընդունելով ոստիկանության հորդորը ողջամիտ ժամկետում ավարտել մեր բողոքի ակցիան, ընդունելով Մենք հերանում ենք այստեղից, բայց ես մեկ անգամ կոչ ենք անում եւ հորդորում ենք հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովից չեղարկել իրենց կողմից ընդունված դավադի ապազգային եւ ապապետական որոշումը ապրիլի 22-ի այն է, որ ֆորս մաժորային իրավիճակ Հայաստանի Հանրապետությունում գործում չունի, բայց հիմա ոստիկանների ներկայությունը եւ արգելքը բողոքի ձայնը բարձրացնելու համար Դա ոչ այլ ինչ է, եթե ոչ ֆորս մաժոր։ Շնորհակալություն ցտեսում։ Ավարտեցի։ Հա։ Չէ, ավարտեցի։ Ավարտեցի։ Ինչո՞ւ։ Մեքենան վերևում է։ Վերև դե բարձացի։ Ամբի մեջ են, քանի որ արգելում եք, այն ինչ որ ես պետք է իրանց ասեի։ Ես ձեզ ասեցի տարբերակը ոնց կարող եմ։ Հիմա մի վարկյան, ես այստեղ հենց հիմա Ես հիմա անջատում, ասեցի վերջացնում եմ։ Չէ, վերջացել ենք, ես նա ուղարկի։ Անջատեք, արդյոք վերջացել եք ու կզրուցեմ։ Անջատեք հիմա։ Անջատեք։ Սիրելի հայրենակից, ավարտեցինք ակցիան, կհանդիպենք քիչ ավելի ուշ միասին։ Ցտեսություն։